Երևանի մետրոպոլիտենի ենթակառուցվածքների նորոգման համար 2026 թվականի պետական բյուջեով նախատեսվում է տրամադրել 2.5 միլիարդ դրամ։ Այժմ 2026 թվականի նախնական բյուջեի քննարկման ժամանակ այս մասին ասել է Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդատյանը, հավելելով, որ նոր կայարանի կառուցման համար կտրամադրվի 2 միլիարդ դրամ։ Ուղևորափոխադրումների, ծառայությունների գծով լիազորությունների իրականացման համար նախատեսվում է տրամադրել 1 միլիարդ դրամ։ Բոլոր 3 ծրագրերի իրականացման համար նախատեսվում է տրամադրել 5.5 միլիարդ դրամ, հայտնել է նախարարը։ Ադրբեջանը վերջին 2 տարում թիրախավորել է Արցախի Մարտունու քաղաքը, մասնավորապես կենտրոնում գտնվող Սուրբ Ներսես մեծ եկեղեցին, այս մասին գրում է The Monument Watch-ը։ Նշում է, որ եկեղեցին եւ նրա շրջակայքը ադրբեջանական զինված ուժերը միտումնավոր թիրախավորել են դեռևս 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ Մարտունի քաղաքը անխնա ռմբակոծվել էր։ Արկեր են ընկել եւ պայթել նաեւ եկեղեցու անմիջական հարևանությամբ գտնվող իրերը, ինչի վկայությունը եկեղեցու հարավային ճակատի վրայի հետքերն են։ Արդեն այսօր ադրբեջանական որոշ տելեգրամյան ալիքներ լուսանկարներ են տարածել օկուպացված Արցախի Մարտունի քաղաքից։ Լուսանկարներից երևում է, որ քաղաքի կենտրոնում գտնվող Սուրբ Ներսես մեծ եկեղեցին, որը կառուցվել է 2004 թվականին, վերջին 2 տարում կրել է վնասեր, ջարդված են պատուհանները, կան կրակահերթի հետքեր։ Երևան քաղաքի խցանումներին համակարգային լուծում տալու համար շեշտը կդրվի հանրային տրանսպորտի զարգացման, անձնական ավտոմեքենաների որոշակի սահմանափակումների ու տեխնոլոգիական նոր լուծումների վրա։ Facebook սոցիալական ցանցում այս մասին գրել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Նա նշել է, որ կայացրել է երթևեկության բարելավման ճգնաժամային կառավարման հանձնաժողովի առաջին նիստը։ Աշխատանքային խմբում ընդգրկված են Երևանի քաղաքապետարանի ու Հայաստանի գործադիր իշխանության մարմինների ներկայացուցիչներ։ Ադրբեջանական պատվիրակությունն այցելելու է Հայաստան, հայկական պատվիրակությունը այցելելու է Ադրբեջան։ Լրագրողների հետ ճեպազրույցում այս մասին հայտարարել է Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, առանց հստակ ժամկետներ նշելու։ Իհարկե կան հարցեր, որ պետք է քննարկվեն, մասնավորապես մեր գերիների պահվող անձանց մասին հարցը, որը մեծագույն խնդրեմ է։ Բայց շփումները շարունակվում են, մենք այդ շփումները խորացնելու ենք։ Երբ ասում եմ մենք, իմ ընկալմամբ նկատի ունեմ, որ ադրբեջանական կողմը նույն գծի վրա է, ասել է Սիմոնյանը։ Հարցին ինչու Ադրբեջանի խորհրդարանական պատվիրակությունը չի մասնակցել Երևանում Եվրանեսի խորհրդարանական վեհաժողովի նիստին, Սիմոնյանը պատասխանել է, որ խնդիրը Եվրանեսի պատվիրակության հետ իրենց ունեցած խնդիրն է, ոչ թե Հայաստանը։ Նոյեմբերի 2-ին ամենայն հայոց կաթողիկոս Նիրոթման եւ գահակալության 26-րդ տարեդարձի արդիվ հայրապետական մաղթանքը հղի Սուրբ Էջմիածնում։ Տեղեկությունը հայտնում է Մայր Աթոռի տեղեկատվական համակարգը։ Ընթացը Սուրբ եւ անմահ պատարագի կկատարվի հայրապետական մաղթանք եւ Սուրբ Էջմիածնում հավատացելոց երկրպագության համար դուրս կբերվի Սկևիարի սրբոց մասանց պահարանը, ասված է հաղորդագրությունում։ Ուժայինները Էջմիածնի քիմիկների զորամաս են մտել առերևույթ հանցագործության դեպքի վերաբերյալ հաղորդման հիման վրա, հայտնում են հակակոռուպցիոն կոմիտեից։ Առերևույթ հանցագործության դեպքի վերաբերյալ հաղորդումը Հայաստանի ՊՆ ռազմական ոստիկանությունից ուղարկվել է հակակոռուպցիոն կոմիտե, որտեղ հաղորդման օրենքով սահմանված կարգով ընթացք է տրվել, ասացին կոմիտեից, նշելով, որ անհրաժեշտության դեպքում լրացուցիչ տեղեկատվություն կտրվի։ Հրապարակ թերթը հղումաններով իր աղբյուրներին հայտնել էր, որ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը մտել է Էջմիածնի քիմիկների զորամաս կամ բերման ենթարկվածներ, այդ թվում բարձրաստիճան զինվորականներ։ Ադրբեջանը հայկական սահմանին երթուղային ուղիների շինարարությունը մոտենում է ավարտին, այս մասին հայտնել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմեթ Հաջիևը։ Նա համապատասխան տեսանյութ է հրապարակել շինարարության ավարտի մասին դեպի Հայաստան տանող ճանապարհին անվանելով Զանգեզուրի միջանցք։ Հաջիևի խոսքով Ադրբեջանը տեղերում բարդ աշխատանք է կատարում տարածաշրջանային տրանսպորտային եւ լոգիստիկ փոխկապակցված հաստատման համար։ Բաքվի զինվորական դատարանում քննության առարկա են դարձել Արցախի նախկին նախագահ Արայիկ Հարությունյանի ծննդյան վկայականն ու անձնագիրը։ Ադրբեջանցի մեղադրողը մասնավորապես հարց է տվել Հարությունյանին, թե ինչու է նրա ծննդյան վկայականում գրված, որ ծնվել է Ստեփանակերտում ադրբեջանական ԽՍՀՄ-ում, իսկ արդեն անձնագրում որպես ծննդավայր նշված է Հայաստանի ԽՍՀ։ Արդյոք սա նշանակում է, որ Հայաստանը Ղարաբաղը համարում է իր տարածքը։ Արայիկ Հարությունյանին հարցրել է պետական մեղադրող Վյուսալ Աբդուլլաևը։ Անկախ լրատվամիջոցների եւ միջազգային կառույցների բացակայությամբ ընթացող դատական նիստից մանրամասներ հաղորդող ադրբեջանական պետական Ազերթաջ գործակալությունը նշել է, թե Հարությունյանը խուսափել է պատասխանել ադրբեջանցի մեղադրողի այդ հարցին, հայտարարելով, թե այդ խնդիրը երբեք չի քննարկել Հայաստանի իրավասու մարմինների հետ։
Հայաստանի դեսպան Վահագն Աֆյանը հանդիպել է Հնդկաստանի ԱԳ-նախարարի տեղակալ արևմտյան ուղղության հարցերով պատասխանատու քարտուղար Սիպի Ջորջի հետ։ Այդ մասին հայտնում են Հնդկաստանում Հայաստանի դեսպանությունից։ Հանդիպան ընթացքում քննարկվել են առաջիկա նախանշված բարձրաստիճան փոխայցելության վերաբերող հարցեր։ Մտքեր են փոխանակվել երկկողմ բարեկամական հարաբերությունների մակարդակի բարձրացման ուղղված գործնական քայլերի ձեռնարկման եւ բազմաոլորտ համագործակցության փոխշահավետ ընդլայնման ուղիների վերաբերյալ։ Անդրադարձ է կատարվել հայ-հնդկական դարավոր եւ մշակութային ամուր կապերի, ինչպես նաեւ երկու երկրների հեռանկարային եւ հուսալի գործընկերությանը։ Արագածոտնի մարզում Երևան-Գյումրի ավտոճանապարհին Փարպի բնակավայրի վարչական տարածքում դեպի Երևան ընթանալիս Ford մակնիշի ավտոմեքենան բախվել է քարով բարձված ZIL 130 մակնիշի ավտոմեքենային։ Տեղեկությունը հայտնում են ԶԼՄ-ները։ Դեպքը տեղի է ունեցել հոկտեմբերի 31-ին ժամը 15:10-ի սահմաններում։ Վթարի հետևանքով Ford-ի վարորդն ու ուղևորը տեղափոխվել են Երևանի տարբեր հիվանդանոցներ։ ԶԼՄ-ների Ford-ի վարորդն ու ուղևորը, որոնց առողջական վիճակը գնահատվում է միջին ծանրությամբ, Գյումրու Աղվաքանու ՔՊ խմբակցության ղեկավար Հայաստանի էլեկտրական ցանցերի Շիրակի մարզի Ղարց մասնաճյուղի տնօրեն Սարիկ Մինասյանի ծնողներն են։